Վերջին մի քանի օրերի ընթացքում համացանցում ակտիվ քննարկվող թեմաներից մեկը դերասան Գոռ Հակոբյանի որդու առողջական վիճակն է։ Այդ օրից ի վեր համացանցում մարդիկ մեկ մարդու նման 36 ժամում կարողացան ոտքի կանգնել և հավաքել այս երեխայի բուժման համար անհրաժեշտ ողջ գումարը։ Հայհայտներից շատերը ևս ակտիվ էին այդ օրերին, նրանք դիմում էին իրենց հետևորդներին միանալու և այդպիսով անհրաժեշտ գումարը երեխայի համար հավաքելու խնդրանքով։ Դերասանուհի Քրիստինա Եղոյանն, ով Ամերիկայի Միացյալ Նահանգներում է ապրում, այսօր Հրուշին Գոռ Հակոբյանի կնոջը ծաղիկներ է ուղարկել և երկտող թողել այնտեղ։ Ամենալավ մայրիկին աշխարհի, ամեն ինչ լավ կլինի, ամեն ինչ կգնա դեպի լավը, թող Աստված միշտ լինի ձեր կողքին, գրված է բացիկի մեջ։ Հիշեցնենք, որ ավելի վաղ ներկայացրել էինք այս տեսանյութում Ֆելիքսը գիտական փորձ է անում իր փոքրիկ եղբոր հետ։ Ես, ձեզ հետ է Ֆելիքս Հակոբյանը և Վիչոտ Հակոբյան։ Մենք այսօր կփորձենք բնագիտական փորձ։ Եթե գցալով հարվածել բաժակներին, այնուհետև ձայնը կփոխվի։ Հա։ Առաջինը։ Թող ինչ խոտում եմ ինչ Տեսակ, որ ձայները փոխվում են, որովհետև ջրի հավասարությունը հավասար չէ։ Դերասան Գոռ Հակոբյանի կինը վերջին շրջանում տեղի ունեցող իրադարձություններից հետո ինստագրամյան հարթակում հրապարակումով է հանդես եկել։ Սիրելի մարդիկ, ընկերներ, ծանոթներ և նույնիսկ անծանոթներ, անչափ զգացված և շնորհակալ ենք ձեր ցուցաբերած աջակցության, սիրո, ջերմության և աղոթքների համար։ Այս դժվար պահին ձեր յուրաքանչյուր խոսք, յուրաքանչյուր զանգ ու յուրաքանչյուր բարի մաղթանք մեզ ուժ ու հավատ է տվել։ Ձեր հոգատարությունն ու մարդկային վերաբերմունքը մեզ համար անգնահատելի են։ Թող Աստված բազմապատիկ վերադարձնի ձեզ ձեր բարությունը և ձեր կյանքը միշտ լի լինի առողջությամբ, խաղաղությամբ ու երջանկությամբ։ Մեծ սիրով և երախտագիտությամբ շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Հիշեցնենք, որ ընդամենը 36 ժամում հավաքվեց փոքրիկ Ֆելիքսի բուժման համար անհրաժեշտ ողջ գումարը։ Սիրելի հետևորդներ, քանի որ արդեն տեղեկացրեցի, որ մենք գնում ենք բուժման, ես ձեզ շատ խնդրում եմ Ֆելիքսի ինստագրամյան էջն աստեղ թողում եմ, իրան ֆոլո եղեք, ինքը շատ ողջևորում է ու Ֆելիքսի ինստագրամի էջով արդեն մեր բուժման ընթացքին կծանոթանաք, արդեն մեր առօրյային կծանոթանաք Մյունխենում, այնպես որ ինքը շատ ողջևորում է, խնդրում եմ իրան ֆոլո լինեք։ Դերասան Արմեն Պետրոսյանն, ով Գոռ Հակոբյանի մտերիմ ընկերն է, ինստագրամյան էջում անդրադարձել է Գոռ Հակոբյանի որդու Ֆելիքսի բուժման համար անհրաժեշտ գումարի հավաքագրմանը շնորհակալություն հայտնել։ Արմեն Պետրոսյանի տեսանյութից երևում է, թե ինչպես է նա հուզվում և աչքերը լցնում այս մասին խոսելիս։ Մենք հայտարարենք, որ Գոռ Հակոբյանի մեր տղայի Ֆելոյի բուժման համար գումարը հավաքվեց ի շնորհիվ ձեզ 1.5 օրվա ընթացքում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ոչ միայն այն մարդկանց, ովքեր գումար են ուղարկել, այլ նաև այն մարդկանց, ովքեր աղոթում էին Ֆելոյի համար։ Թող Աստված հեռու պահի բոլոր ընտանիքները նման բանից, նման հիվանդություններից և առհասարակ հիվանդություններից։ Ֆելոն արդեն շատ շուտով կսկսվի բուժվել և այս պահից սկսած մեզ միայն բոլորիս մնում է աղոթել նրա առողջության համար և առհասարակ բոլոր բալիկների առողջության համար։ Մեկ անգամ ևս շատ շնորհակալություն, որ այս դժվար պահին դուք բոլորդ մեր կողքին եք։ Վաղ ներկայացրել ենք Գրիգոր Դանելյանի անկեղծ խոսքը դրամահավաքի ավարտից հետո։ Օրը սկսենք բարի լուրով, ուղղակի խոսքեր չեմ գտնում շնորհակալություն հայտնելու։ Ընդամենը 36 ժամում բուժման համար պահանջվող ողջ գումարը հավաքվեց։ Հուզմունքից կոկորդս խեղդում է։ Էս ինչ լավ ազգ ենք մենք, էս ինչ մեծ սիրտ ունենք, կարեկից, մարդասեր, մեծահոգի։ Շնորհակալություն հատառհատ բոլոր նրանց, ովքեր իրենց ներդրումն ունեցան այս մեծ գործում, բոլոր նրանց, ովքեր օգնեցին նյութը տարածել, բոլոր նրանց, ովքեր իրենց խոսքով և խորհուրդներով եղան մեր կողքին, բոլոր այն մարդկանց, ովքեր ֆինանսական աջակցություն ցուցաբերեցին
Եվ գումարի չափն ընդհանրապես էական չէ։ Երդվում եմ մարդիկ կային չնչին գումար էին փոխանցում, բայց այնպիսի մարդկային կարեկցանքով, որ հոգիդ տակնու վրա էր լինում, եւ հենց այդպես էլ շատ կարճ ժամանակում մեզ հաջողվեց հավաքել ամբողջ գումարը։ Շուտով Ֆելոն իր բուժումը կստանա Գերմանիայի Մյունխեն քաղաքում։ Մեզ մնում է միայն աղոթել Աստծո օրհնությամբ եւ Պահապան հրեշտակների ուղեկցությամբ մեր բալիկը պետք է անցնի բուժման ընթացքը։ Աստվածային գերբնական ուժ մեր ընկերներին Գորին եւ Հրուշին։ Վստահ ենք դուք կկարողանաք հաղթահարել այս փորձությունը։ Գրել է Գրիգոր Դանելյանը։ Արդեն 2 օր է մարդկանց շոկահարած նորություններից մեկը դերասան Գոր Հակոբյանի որդու առողջական խնդրի մասին լուրն է։ Դերասանը հանկարծակի տեսաուղերձով հանդես եկավ, նշելով, որ ինչքան էլ իր համար բարդ է, այնուամենայնիվ կանգնել է դրամահավաք հայտարարելու որոշման առաջ։ Բոլորը միահամուռ կերպով դրամահավաք են իրականացնում օգնելու Գոր Հակոբյանի որդիներից Ֆելիքսին։ Գոր Հակոբյանի կինը Հրուշ Մնոյանը այս ընթացքում լռություն էր ապահովում իր ինստագրամյան էջում, սակայն 3 նրա մտերիմներից մեկը տարածել է Ֆելիքսի նվիրած նկարներն իրեն ու գրել. Այսօր Story-ի հիշողությունները բերեցին Ֆելոյից նվիրած նկարները, ու նայելով դրանց նորից համոզվեցի, որ ամեն ինչ լավ է լինելու, ինչպես գարնան ծաղիկները, ամեն ինչ դեռ ծաղկելու է եւ կյանքը նորից վառ ու գեղեցիկ կլինի։ Տարածել է Հրուշի մտերիմներից մեկը այս հրապարակումը, ինչն էլ իր մոտ տեղադրել է Ֆելիքսի մայրը Գոր Հակոբյանի կինը։ Մենք առողջություն ենք մաղթում այս փոքրիկին եւ ներկայացնում Գոր Հակոբյանի անկեղծ տեսաուղերձը։ Դրամահավաքն ամբողջ թափով շարունակվում է, այս պահը ու ամենասկզբի պահը ակտիվության տեսանկյունից իրար ընդհանրապես չեն զիջում։ Եթե այսպես շարունակվի, մենք մոտակա օրերը կկարողանանք արդեն մեկնել Մյունխեն։ Ես անչափ շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, շարունակենք նույն տեմպով, Աստված բոլորիս Պահապան։ Ընդամենը ժամեր առաջ դերասան Գոր Հակոբյանը հանդես եկավ հայտարարությամբ, նշելով, որ ունի մարդկանց աջակցության կարիքը։ Իր որդիներից Ֆելիքսի մոտ առողջական լուրջ խնդիր է առաջացել, ինչի արդյունքում ինքը միայնակ չի կարող լուծել այդ խնդիրը։ Խոսքը լուրջ հիվանդության եւ մեծ գումարների մասին է։ Գոր Հակոբյանի հայտարարությունից հետո համացանցում ակտիվորեն տարածվում են տեսանյութեր, մարդիկ, հայհայտներից շատերը խնդրում են մարդկանց անտարբեր չանցնել, աջակցել եւ լինել Գոր Հակոբյանի կողքին այս դժվարին փուլում։ Շատ հայհայտիներ իրենց ինստագրամյան հարթակում տեսաուղերձով են հանդես եկել խնդրելով ուշադրություն հրավիրել այս խնդրին եւ հնարավորության դեպքում անպայման օգնություն ցուցաբերել։ Աննա Դովլաթյանը դիմել է իր հետևորդների ցանկում ունեցող բոլոր այն մարդկանց, ովքեր բավականին ապահովված են եւ կարող են աջակցել։ Ողջույն սիրելիներս, նախորդ իմ ստորիից արդեն տեղյակ եք, որ Գորի երեխան ունի լուրջ առողջական խնդիրներ եւ այդ բուժման համար հարկավոր են շատ մեծ ահռելի գումարներ։ Ես ձեզ ուղղակի շատ եմ խնդրում, որպեսզի մենք համախմբվենք եւ օգնություն ցուցաբերենք, ով ինչքան որ կկարողանա։ Ես նաեւ գիտեմ, որ իմ հետևորդների մեջ շատ կան ապահովված մարդիկ, պաշտոնյաներ, ում համար որ գումարը խնդիր չէ։ Ոչ մի երեխա աշխարհում չպետք է այս ցավի մեջով անցնի, եւ շատերը չեն օգնում, ոչ թե որ չեն ցանկանում, այլ որ պարզապես ալարում են։ Եթե դուք ժամանակ գտել եք թերթեք համացանցը եւ տեսնում եք այս ստորին, նաեւ կարող եք ժամանակ գտնել եւ անել այդ կարևոր քայլը, որը կարա կյանք փրկի։ Այդ քայլը, որը հաճելի կլինի Աստծո սրտին, դա աստվածային քայլ է։ Շնորհակալ եմ շատ ձեզ։ Ողջույն սիրելի հայեր, կապված վերջին վիդեոյի հետ, որը տեղադրել եմ Story բաժնում, երևի թե արդեն շատերը տեղյակ եք, որ Գոր Հակոբյանի տղան ունի առողջական խնդիրներ։ Իսկ այդ խնդիրները լուծելու համար հարկավոր են մեծ գումարներ ու դրա համար կազմակերպվել է դրամահավաք Գոր Հակոբյանի կողմից։ Ինձ հետ Միացյալ Նահանգներում կապնվել են Մանիտուն դրամական փոխանցումների հիմնարկի տնօրինությունը, աշխատակիցները առաջարկելով իրենց օգնությունը կայանում է նրանում, որ ձեր յուրաքանչյուր փոխանցում Գոր Հակոբյանի հաշվի համարին կլինի անվճար ու
Սա շատ լավ հնարավորություն է լինելու Գոռի ու նրա ընտանիքի կողքին։ Ես հավատում եմ, որ եթե մենք մեկս մյուսին օգնենք, միանշանակ յուրաքանչյուր հարց կլուծվի ու կարևորը մեր աղոթներով պետք է լինենք այդ մարդկանց կողքին։ Այնպես որ ես վստահ եմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ես էլ իմ կողմից բոլորին խնդրում եմ, որ յուրաքանչյուրս մեր օգնությունը ցուցաբերենք եւ ֆինանսապես եւ մեր աղոթքներով ու վստահաբար ամեն բան շատ լավ է լինելու։ Ես ուզում եմ, որ Աստված հնարավորինս շուտ էս ամենը անցկացնի, միանշանակ ամեն ինչ անցնելու է, բայց ուզում եմ աղոթել Այսօր մեր Գոռը հայտարարեց դրամահավաք Ֆելոյի համար, Ֆելոյի բուժման համար եւ հենց մենք գցեցինք արդեն վիդեոն, ինչ շատ մարդիկ գրում են աշխարհի տարբեր ծայրերից, հիմնականում Լոս Անջելեսից, ոնց կարող ենք փոխանցել գումարը։ Մենք բացել ենք GoFundMe եւ լինքը այս պահին ռիվյուի տակ է։ Ինձ թվում է մոտ 1 օրվա ընթացքում կբացվի եւ ես անպայման կտեղադրեմ, բայց ամենայն դեպս ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել բոլորին, որ այս պահին բոլորդ մեր կողքին եք։ Սիրելի ընկերներ, Միացյալ Նահանգներից Մանիտան տնօրենությունը նոր տեղեկացրեց եւ փոխանցեց, որ կարող եք Մանիտնից փոխանցումներ կատարել Գոռ Հակոբյանի անունով ամբողջովին անվճար, առանց պահումների։ Նրանք իրենց աջակցությունը արդեն արել են, փոխանցել են եւ ես ուզում եմ տեղեկացնել, որ Միացյալ Նահանգներում եթե կան մարդիկ, ովքեր ցանկություն ունեն աջակցելու մեր ընկերոջը, առանց պահումների կարող եք Մանիտնից փոխանցումներ կատարել։ Շնորհակալություն։ Գոռ Հակոբյանը հուզիչ մտահոգիչ տեսանյութով դիմել է հանրությանը։ Նա պատմում է, որ իր փոքրիկ որդու Ֆելիքսի մոտ հայտնաբերվել է ծանր ու հազվագյուտ հանդիպող հիվանդություն Յուինգի սարկոմա։ Դերասանի խոսքով բուժումը շատ թանկ է եւ իր ու ընկերների հավաքած միջոցները բավարար չեն նման հիվանդության բուժումն ապահովելու համար։ Գոռ Հակոբյանը նշում է, որ ժամանակը շատ սուղ է, նրանք ունեն ընդամենը 5-ից 7 օր, որպեսզի կարողանան երեխային տեղափոխել Գերմանիա անհրաժեշտ բուժումը ստանալու համար։ Դերասանը նաեւ պատմել է, որ արդեն վաճառքի է հանել իր ունեցվածքը, որպեսզի կարողանա գոնե մասամբ հոգալ բուժման ծախսերը։ Վերջինիս խոսքով կարճ ժամանակահատվածում չի կարողանում ամբողջը վաճառել, ինչի արդյունքում դիմում է հանրությանը, որպեսզի մարդիկ օգնեն եւ ինքը կարողանա ինչ-որ չափով որդուն հանել ստեղծված իրավիճակից։